Ցայքերուստանկերության ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, բարև ձեզ։ Օրվա գլխավոր թեմաները նախակիրճ։ Հոկտեմբերի 17-ին ժամը 21:30-ի սահմաններում խոշոր հրդեհ է բռնկվել Գյումրիում։ 58 թաղամասի Եղիշե Չարենց 33 հասցեի բնակելի շենքի տանիքն է այրվել։ Որոշակի հստակություն է մտել Գյումրու քաղաքապետարանում, բոլոր բաժիններն արդեն տերեր ունեն։ Հիմնական մասը ժամանակավոր են եւ այդ կարգավիճակում կպաշտոնավարեն մինչև նոյեմբեր։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանում շարունակվել է Սուսաննա Մարտիրոսյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը, ցուցմունք է տվել տուժող Հրանուշ Մուրադյանը։ Բանկային համակարգի միջոցով մասնավոր տրանսֆերտների փոխանցումների ծավալը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է։ Երևույթը մասնագետները պայմանավորում են արտագնա աշխատանքի մեկնողների թվի աճով։ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը Եվրամիության երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի շրջանակներում հոկտեմբերի 14-ից 21-ը Գյումրիում կանցկացնի «Ուրա դու կարող ես» միջազգային դասընթաց նվիրված կամավորությանը եւ երիտասարդների աշխատունակության բարձրացմանը։ Ղուկասյան փողոցում ջրի արտահոսքի հետևանքը հարուցել է տեղի բնակիչների զայրույթն ու բողոքը։ Ջուրն արդեն 10 նորից ավել դուրս է գալիս գետնի տակից։ Բնակիչները դիմել են Շիրակ ջերմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերություն։ Այսօր տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական նիստը, որը վարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Կառավարությունն իր նախկին որոշումներից մեկում կատարել է փոփոխություններ, որոնց համաձայն նախատեսվում է ամսական ավելացված արժեքի հարկ վճարողների կողմից կիրառվող ՀԴՄ-ների համար սահմանել լրացուցիչ տեխնիկական պահանջներ, որոնք համահունչ կլինեն ժամանակակից ՀԴՄ-ների պաշտպանվածությանը և տեխնիկական հնարավորություններին։ Գործադիրը հաստատել է նաև վարորդական վկայական ունեցող, ինչպես նաև վարորդի թեկնածու համարվող անձանց բժշկական հավատարմագրման կարգը, այն հիվանդությունների ցանկը, որոնց դեպքում արգելվում է վարել տրանսպորտային միջոցը, ճանապարհային ոստիկանության ծառայություն ներկայացվող բժշկական հավատարմագրման տեղեկանքի ձևը։ Նիստում վերաբաշխում է կատարվել 2012 թվականի պետ բյուջեում և լրացուցիչ ավելի քան 142 միլիոն դրամ հատկացվել գյուղական ու քաղաքային համայնքային նշանակության մի շարք խնդիրների լուծման համար։ Ըստ առաջնահերթության ավարտին կհասցվի 7 կրթօջախի, այդ թվում Շիրակի մարզի Գուսանագյուղի դպրոցի հիմնանորոգումն ու կառուցումը։ Հայաստանի կառավարությունը դեմ է արտահայտվել ազգային ժողովի հոյիդա խմբակցության պատգամավորներ Արմեն Ռուստամյանի, Արծիվիկ Մինասյանի, Աղվան Վարդանյանի, Արմեն Բաբայանի և Վահան Հովանիսյանի ներկայացրած օրենսդրական նախագծերի փաթեթին, որոնցով առաջարկվում է խորհրդարանական ընտրությունները 100%-ով անցկացնել համամասնական ընտրակարգով։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից սահմանված ժամանակացույցի հոկտեմբերի 18-ը ժամը 18-ը նշանակված էր թիվ 35 ընտրատարածքի մեծամասնական ընտրակարգի թափուր տեղի համար թեկնածուների առաջադրման վերջնաժամկետ։ Մինչև վերջին օրը հանրապետական կուսակցության կողմից առաջադրված թեկնածու Արման Սահակյանից բացի դեռ ոչ ոք առաջադրման համար դիմում չէր ներկայացրել թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով։ Նշված վերջնաժամկետից, սակայն, ընդամենը 2 ժամ առաջ այդ ընտրատարածքում որպես պատգամավորության թեկնածու ինքնառաջադրվել է անկուսակցական գյումրեցի Արման Խաչատրյանը։ Մինչ սահմանված ժամը 18-ը, ըստ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահի, այս ընտրատարածքում ինքնառաջադրվել է նաև ՀՀՇ անդամ Մուրադ Գրիգորյանը։ Այսինքն, եթե ինքնաբացարկները չգրանցվեն, դեկտեմբերի 2-ին պատգամավոր դառնալու համար կպայքարի 3 թեկնածու։ Որոշակի հստակություն է մտել Գյումրու քաղաքապետարանում, բոլոր բաժիններն արդեն տերեր ունեն։ Հիմնական մասը ժամանակավոր են եւ այդ կարգավիճակում կպաշտոնավարեն այնքան, մինչեւ կամ հաստատվեն կամ մերժվեն։ Նախկին պաշտոնյաներն, ովքեր համարվում են համանքային ծառայողներ, ինքնակամ են հրաժարականի դիմումներ գրել, ըստ Գյումրու քաղաքապետի մամլոքարտուղար Զորաբ Եգանյանի, որևէ մեկը նրանց աշխատանքից չի ազատել։ Նման իրավասություն էլ չունի։ Նրանք զբաղեցնում են այդ պաշտոնները, նրանք պատասխանատվություն են կրում, մինչև կամ մասնակցելը մրցույթին և այդ պաշտոնում որպես համայնքային ծառայողներ շարունակել իրենց աշխատանքը կամ մինչև այլ մարդկանց ներգրավելը։ Կաս ու կամը կշարունակվի մինչև նոյեմբեր, հենց այդ ամսում տեղի կունենա համայնքային ծառայողի մրցույթը ու նրանք, ովքեր ներկապահին աշխատում են ժամանակավոր աշխատանքային պայմանագրով, կհաստատվեն իրենց պաշտոններում։ Բոլոր բաժիններն ունեն իրենց թեկ ու ժամանակավոր պաշտոնակատարները, բացի ծրագրերի տեղեկատվության և վերլուծության բաժնից։ Այս պաշտոնը դեռ թափուր է։ Համայնքային ծառայողներն ենք պաշտպանված են օրենքով և օրենքով սահմանված կարգով է միայն, որ նրանց կարելի է հեռացնել աշխատանքից, իսկ կան աշխատանքից դուրս գալու ևս մի տարբերակ, դա հրաժարականի կամովի ներկայացած դիմումն է, որը որ առկա է եղել։
Քաղաքացիների դիմումների առաջարկությունների եւ ընդունելության բաժնի ժամանակավոր պետ է նշանակվել Հայկ Սուլթանյանը։ Բնակ կոմունալ եւ շրջակա միջավայրի պահպանության բաժինը ժամանակավորապես ղեկավարում է Կնյազ Մանասյանը։ Հրայր Կարապետյանը կրկին քաղաքապետարանում է եւ ժամանակավորապես նշանակված է քաղաքաշինության շինարարության եւ անշարժգույքի կադաստրի բաժնի պետի պաշտոնում։ Տարիների ընդմիջումից հետո այստեղ դեռևս ժամանակավորապես իր աշխատանքին է անցել ֆինանսական բաժնի պետ գլխավոր ֆինանսիստ Լենա Ջիլավյանը։ Առևտրի եւ սպասարկման բաժնի պետի ժամանակավոր պարտականությունները իրականացնում է Կարեն Բադալյանը։ Կրթության բաժինը վստահվել է ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Նախշքարյանին։ Նույն հիմունքով կուլտուրայի եւ սպորտի բաժնի ղեկավարման ղեկահանձնվել է Մեխակ Ղազարյանին։ Տրանսպորտի բաժնի ժամանակավոր աշխատանքային պայմանագիր կնքած պետը Արամ Եղոյանն է։ Հնարավորինս եւ վստահ եմ, որ չենք սխալվել այդ հարցում, ընտրվել են ունեցած տեսադաշտում ունեցած կադրերից լավագույններ այս պահին, հետո, ինչպես ասեցի, արդեն կլինի մրցույթ եւ կորոշվի կոնկրետ ովքեր լինելու համայնքային ծառայողներ։ Ես այստեղ ու բոլորին վստահեցնում եմ, աշխատանքային ժամանակավոր պայմանագրեր կնքած բոլոր պատասխանատուներն իսկապես տեղերում են աշխատում են։ Նրանք այս կարգավիճակում կմնան այնքան, քանի դեռ համայնքային ծառայողի մրցույթը չի կայացել։ Չի բացառվում, որ այսօրվա ժամանակավոր պաշտոնյաները դառնան վաղվա հիմնականները, քանի որ մեր օրերում ժամանակավորը հիմնական ու մի բան էլ ավելի է։ Նոր քաղաքապետի հետ նախկինի նման իրենց աշխատանքը կշարունակեն ճարտարապետական բաժնի պետ գլխավոր ճարտարապետ Հենրի Գասպարյանը, բյուջեի եկամուտների հաշվառման բաժնի պետ Հմայակ Փափազյանը, անօրինական շինությունների եւ հողազավթումների վերահսկման բաժնի պետ Սլավիկ Ղազարյանը, մշակույթի եւ երիտասարդության բաժնի պետ Արտաշես Կարապետյանը, իրավաբանական բաժնի պետ Արա Սարգսյանը ու անձնակազմի կառավարման բաժնի պետ Տաթևիկ Արաքելյանը։ Հիմնավոր են նաեւ երկու փոխ քաղաքապետերը ու քաղաքապետի մամլոխոսնակի պաշտոնը։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Հոկտեմբերի 17-ին ժամը 21:30-ի սահմաններում խոշոր հրդեհ է բռնկվել Գյումրիում։ 58 թաղամասի Եղիշե Չարենց 33 հասցեի բնակելի շենքի տանիքն է այրվել։ Դեպքի վայր մեկնած հրշեջ փրկարարներին հաջողվել է ավելի քան 1 ժամ տևած պայքարից հետո 22:40-ին հանգցնել կրակը։ Բարեբախտաբար զոհեր եւ տուժածներ չկան, վնասը միայն նյութական է։ Շենքի 4-րդ հարկի բնակչուհի Սիրանուշ Պողոսյանը նշել է, որ հրդեհված տանիքում պահված են եղել իրենց պատկանող մի շարք իրեր, այդ թվում ձմեռային հագուստ, կահույք եւ այլ անհրաժեշտ պարագաներ։ Բնակարանը, որտեղ ներկապահին ապրում է Սիրանուշն իջ երկու երեխաների հետ, պատկանում է իր տատիկին։ Հրդեհի բռնկման պատճառն ըստ նախնական տվյալների եղել է տանտիրոջ կողմից թույլ տրված անզգուշությունը։ Հոկտեմբերի 17-ին ճանապարհատրանսպորտային պատահարը տեղի ունեցել Երևան-Մեղրի ավտոճանապարհի 146-րդ կիլոմետրում։ Ինչպես տեղեկացրել են Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունից, դեռևս չպարզված հանգամանքներում Volvo 75A մագնիշի Բեռնատար ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից և շրջվել։ Պատահարի հետևանքով ավտոմեքենայի վարորդ 1951 թվականին ծնված Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի Ռաշիդ Հուսեյնի Ռախբինը ստացել է տարբեր մարմնական վնասվածքներ և տեղափոխվել Վայքի բժշկական կենտրոն, այնուհետև Երևանի բժշկական կենտրոն։ Բժիշկների գնահատմամբ տուժածի առողջական վիճակը կայուն ծանր է։ Ղուկասյան փողոցում ջրի արտահոսքի հետևանքը հարուցել է տեղի բնակիչների զայրույթն ու բողոքը։ Ջուրն արդեն 10 օրից ավել դուրս է գալիս գետնի տակից։ Բնակիչները դիմել են Շիրակ ջրմուխ կոյուղի փակբաժնետիրական ընկերություն։ Խնդրի հետքերով գնացել են իմ գործընկերները։ Գյումրիում հատկապես վերջին ամիսներին ճանապարհաշինը արարական ջրատար խողովակների վերանորոգման եւ իրականացվող այլ աշխատանքների հետևանքով գրեթե բոլոր փողոցները դարձել են դժվար անցանելի։ Անելանելի իրավիճակում հայտնվել են Ղուկասյան փողոցի բնակիչները, այստեղ գետնի տակից օրեր շարունակ ջուր է դուրս հոսում։ Եսիկ 20 օրից ավել է այստեղ, հիմ զանգուդանք դեր չեն եղնի։ Շտաբություն եկավ, հիվանդ մարդ են, թուրս չասավ, որ կարող օգնություն ցույց տար։ Վիճակը նոր այսօր կարգավորվել է։ Անձրեն վերևը ամբե այստեղ ցեղ ռեզինե սապոկով խանգարեք, որ ցեղ չանուր երեխեքը փողնոր գոշի կտան, նոր էլինը ուլիս մակուր մակրու երտան։ Սպես խոչի են։ Երեխաներին չենք կարող տանել, մանգապարտես ճանապարհը փակ է, հնարավոր չէ քալել, ամբողջ տունը ցեղի մեջ կորած է։ Բնակիչները բողոքում են, քանի որ ջրապատ ու ցեխապատ փողոցները դժվարություններ են առաջացնում, ոչ հետիոտն է կարողանում քայլել տարածքով, ոչ մեքենան երթևեկել։
Ոչ կարող ենք տնից դուրս գալ, ոչ կարող ենք մեքենայով, ոչ ոտքով։ Դպրոցականներն, ամբողջ դպրոցականները կեսից է ցեխի նման կգնան դպրոց։ Գոնե մեկ երբեմն հնարավորություն ստեղծեն փողոցը մաքրեն, գոնե դպրոցը փողոցը, գոնե ոչ թե մեր դռների, այլ դպրոցականների համար թող փոխեն։ Մադամ ասֆալտին են, չգիտեմ, հնարավորին չափ բարելավեն այս փողոցի վիճակը։ Շիրակ ջերմուխ կոյուղու պատասխանատուներին բնակիչներն ասում են դիմել են դրական արձագանք, սակայն ըստ նրանց չի եղել։ Խնդրին լուծում տալու նպատակով բնակիչները հույսերը դնելով սեփական ուժերի վրա ջրածածկ փողոցը փորձել են հողով պատել, ջրի արտահոսքը դատարեցնել, սակայն չի հաջողվել։ Ջերմուխ զանգ տվել ենք մի քանի անգամ, դեռ հոսքը կսեն ստոլբի տակից է, մեր գործը չէ, գազից է, ինչից է, իրանք են երի, չի դեմ վիճակը։ Եթե մեր խեզեմ կրուշկեմ ջուր առանց շոչիկի խմել, ես իմ իշկ են էին։ Ես ջուրը մեր ուր կերտա ես 10-20 օրը։ Դիմել ենք, զանգել ենք, քանի անգամ հազանգել ենք, ոչ մի բան չկա, օգնություն չկա։ Բաշի ցանցը ամբողջ ձամ քայքայված է քաղաքում։ Շատ-շատ վտարներ կա, որոնք մենք այսօր չենք հասցնում, կաված և շինարարության, և թաքնված վտարների, որոնք իհայտ են գալիս շինարարության ընթացքում։ Ըստ Շիրակ ջերմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության տեխնիկական գծով տնօրեն Աշալույս Ավդալյանի, նշված հատվածում գտնվող ջրատար խողովակները մաշված են, վթարներն էլ հաճախակի։ Ֆինանսական միջոցները չեն բավարարում, որ դրանք ամբողջությամբ վերանորոգվեն։ Արդյունքում այս անգամ ևս Ղուկասյան փողոցի այդ հատվածում մասնակի նորոգում կիրականացվի։ Մենք մասնակի վերանորոգում ենք կատարում, բայց ասենք մի 5 մետր, 2 մետր վերանորոգեց ինքնուրով, հաջորդ 10 մետրի վրա կարող են նորից վտար առաջարկել։ Դեռ խողովակը մեր ամբողջությամբ քայքայված է, հնարավորություն չունենք։ Այսօր տնենք նորից փողոցը, մենք վերականգնենք։ Շիրակ ջերմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության տեխնիկական գծով տնօրեն Աշալույս Ավդալյանի վստահեցմամբ ջրատար խողովակների վերանորոգման աշխատանքները արդեն ընթացքի մեջ են։ Հեղինե Մանուկյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։ Ալավերդի քաղաքից 1 կիլոմետր հեռավորությամբ տեղակայված Մկնդեղի գերեզմանոցում տեղի ունեցած վթարի առնչությամբ բնապահպանական պետական տեսչության Լոռու տարածքային բաժնի աշխատակիցները ԴԲԹ հասարակական կազմակերպության նախագահ Ռաֆիկ Ղազինյանի հետ տեղում կատարել են ուսումնասիրություն։ Բնապահպանության նախարարությունից տեղեկացրել են, որ պարզվել է Մկնդեղի գերեզմանոց կոչվող տարածքից դեպի ջրային ավազան արտահոսքեր չեն հայտնաբերվել։ Թեժ գծով հաղորդված ահազանգը չի համապատասխանում իրականությանը։ Հետազոտություններ կատարելու նպատակով Պապանական պետական տեսչության աշխատակիցները ԴԲԹ գետի Մկնդեղի գերեզմանոցի մոտով անցնող հատվածից Մադան թաղամասից հոսող վտակից գերեզմանոցի ներքևի մասից վերցվել է ջրի փորձանմուշ։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանում շարունակվել է Սուսաննա Մարտիրոսյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը։ Վերջինս մեղադրվում է Հրանուշ Մուրադյանին Թուրքիայի հյուրանոցներից մեկում մարմնավաճառության դրդելու մեջ։ Դատական նիստին ներկայացել է ուժող Հրանուշ Մուրադյանը և ցուցմունք տվել կատարվածի մասին։ Նախորդ դատական նիստին անվաստանյալները պահանջում էին, որ տուժող Հրանուշ Մուրադյանը ներկայանար դատարան, վերջինս հայտնաբերվել և բերման է ենթարկվել։ Դատական նիստը մեկնարկեց հենց տուժողի ցուցմունքով, միայն թե նա հրաժարվեց խոսել տեսախցիկի առաջ։ Ըստ տուժողի ինքը զանգահարել է ընկերոջը, բայց հեռախոսազանգին պատասխանել է մի աղջիկ Աննա անունով։ Հրանուշը ծանոթացել է վերջինիս հետ և պայմանավորվել Թուրքիայում դայակ աշխատելու մասին։ Ոման Աննայի հետ Թուրքիայում դայակ աշխատելու նպատակով դուժողը գնացել է անբաստանյալ Նարինե Մովսիսյանի բնակարան ծանոթացել վերջինիս հետ։ Ըստ Հրանուշ Մուրադյանի ինքը տեղյակ չի եղել, որ և Աննան, և Նարինեն Թուրքիայում զբաղվում են մարմնավաճառությամբ։ Որոշ ժամանակ անց դուժող Նարինե Մովսիսյանի հետ գնում է Թուրքիա և հաստատվում Սուսաննա Մարտիրոսյանի տանը, որին շատերը ճանաչում էին նաև դոկտոր անվամբ։ Ինքն ունի կորտները, մենք դեռ խանութներ ենք ունեցինք, հասակի 60 տարեկան գինի, ինքնարան ցանոթիկաները ու միջոց եկե դրանց շատ էժան քնում։ Եթե տվյալ մարդ է կորտը կին, ես երկրի մախ կորտը կին, ես մա գինի, մենք չաշտեմ ու սարել։ Ինքն ունի կորտները, իրա երկու աղջիկները շատ լավ գիտեցին։
Պարտուժողը դատարանում պնդեց, որ ամբաստանյա Սուսաննա Մարտիրոսյանը, ով Թուրքիայի առևտրական գործունեություն է ծավալել, զուգահեռաբար զբաղվել է նաև մարմնավաճառությամբ, այնուհետև ստիպել է նաև իրեն զբաղվել նույն գործով։ Ըստ Հրանուշի ցուցմունքի ինքը մի քանի տարի առաջ Դուբայում ևս եղել է։ Աղջկան կրկին ստիպել են զբաղվել մարմնավաճառությամբ, ինչից հրաժարվել է։ Այդ պատճառով էլ նրան բարձրահարկ շենքից վայր են գցել, հետևանքում Հրանուշը ստացել է ողնաշարային վնասվածք։ Ես չեմ ուզել ձեզ զբաղվել, ունենի կոչված կինը, երի բոլորդեմ գիտեն, ներին ընձ երրորդ հարկից գցել է ներքերը, ու ողնաշարից կոտրված ու ես պայն եսիմ Երևան բուժել։ 120 շարունակ Հրանուշը ոչ իր կամքով զբաղվել է սեռական բնույթի գործողություններով։ Դուժողը պահանջեց, որ ամբաստանյա Սուսաննա Մարտիրոսյանը պատժվի օրենքի ամբողջ խստությամբ։ Կիմայաշադյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարաշ։ Բանկային համակարգի միջոցով մասնավոր տրանսֆերտների փոխանցումների ծավալը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է։ Ցուցանիշը հատկապես նկատելի է տարվա վերջին երամսյակում։ Մասնագետները տրանսֆերտների ծավալային փոփոխությունն հիմնականում պայմանավորում են արտագնա աշխատանքի մեկնողների թվի աճով։ Մեր հանրապետությունում գտնել մի ընտանիք, որն արտերկրում բարեկամ ու հարազատ չունի կամ ընտանիքի անդամներից մեկը արտագնա աշխատանքի չի մեկնել, հազիվ թե հաջողվի։ Սակայն արտերկրում գտնվողներից ոչ բոլորն են, որ տարվա բոլոր ամիսներին արատաձեռն են գտնվում ու կարողանում են յուրաքանչյուր ամիս գումարներ ուղարկել Հայաստան։ Բանկային համակարգով տրանսֆերտների փոխանցումների ծավալները նկատելիորեն աճում են հատկապես տարվա 4-րդ երամսյակում։ Ընդհանուր առմամբ կարելի է ասել, որ անցյալ տարվա վրա մի փոքր աճ կա դրամական փոխանցումների ծավալների, մեծամասնությամբ փոխանցումները ստացվում են Ռուսաստանի Դաշնությունից, մոտավորապես 70-80%-ը, իսկ մնացած գումարները դա Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Եվրոպական երկրներ։ Եղանակային բնույթ կրող դրամական փոխանցումներն արտերկրից տարվա որոշ եղանակների նաեւ ասիվ վիճակում են հայտնվում։ Դրանք հիմնականում ձմռանամիսներն են, երբ հայ խոպանչիները ետ են վերադառնում մի քանի ամիս ընտանիքի գրկում վայելելու իրենց վաստակած հանգիստը։ Փետրվար մարտ ամիսներից կրկին նկատվում է տրանսֆերտների ծավալների աճ, ինչը նշանակում է, որ արտագնա աշխատանքի մեկնողները կրկին փորձում են աշխատանք որոնել օտար ափերում։ Իսկ ընդհանրապես նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ ընթացիկ տարում դրամական այդ փոխանցումների ծավալների աճը մասնագետները պայմանավորում են արտագնա աշխատանքի մեկնողների թվի աճով։ Ավելի շատ են երևի վաստակում եւ ավելի շատ մարդիկ կան, որ արդեն փոխանցումներ են իրականացնում եւ մարդիկ քանի գնում ավելի սովորում են բանկային համակարգի հետ աշխատելը, եթե իրենց հետ էին բերում ճանապարհին որոշակի դժվարություններ կրելով, հիմա վստահում են երևի բանկային համակարգին։ Ըստ որոշ ուսումնասիրությունների, անկախացումից հետո արտագաղթասների ու արտագնա աշխատանքի մեկնածների ուղարկած գումարներով է, որ Հայաստանում մնացած բնակչության շուրջ 1/3-ը կարողանում է ապրել կամ մի կերպ գոյություն պաշտպանել։ Ինչքան որ մեր բյուջեն է, ինչքան որ աշխատավարձը, չգիտեմ ինչ են տալիս թոշակը, դրա երևի կրկնակին գալիս է այլ երկրներից եւ հիմնականում Ռուսաստանից։ Մարդկանց հիմնական ապրելակերպը արտագնա աշխատանքը գնալու։ Հա, հիմնական եկամուտը դրսից է։ Դրսից եկած եկամուտների հաշվի։ Որ չստանանք, սոված կմահանանք։ Այսինքն բնակիչների մեծ մասը աշխատանքի եւ գումար վաստակելու ճանապարհը տեսնում են միայն արտերկիր մեկնելու տարբերակում։ Եթե ճարպիկ ես ու աչքաբաց, կկարողանաս օգտվել այդ հնարավորությունից։ Եթե ոչ, տեղում գումար վաստակելու այլ տարբերակ չի մնում, բացի մուրացիկի կերպարանք ընդունելուց։ Որքանով են ազդում դրամական փոխանցումների վրա արտարժույթի տատանումները, պատասխանատուները վստահեցնում են, որ դրանք այնքան էլ էական չեն։ Արտարժույթային ռիսկա փոխանցումների վճարման եւ ստացման ժամանակահատվածում այստեղ իմ կարծիքով մեծ տատանումներ չեն, քանի որ այդ գումարները մեծ ժամանակահատվածում չեն մնում բանկերում, ասենք ամիս երկուս, որ արժույթային ռիսկ գրի հաճախորդը, շատ փոքր տատանումներ են այդ տատանումները։ Մասնագետների հավաստմամբ տեղական արտարժույթային շուկայում վայրի վերումներ հաճախ չեն նկատվում։ Դրանք հիմնականում ենթարկվում են միջազգային շուկայում տեղի ունեցող փոփոխություններին։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։
Armavia Zvartnots, Otanevakayan Hakamartutyune, darnum e jamayin grafikov. Arten yerkrort orn e Otanevakayan Aravotyan datarecnum e spasarkel avianankerutyan thrichknere, yerekoyan verakangnum. Aysor jamy 17-i samanerum Zvartnots-e kirkin sksel e spasarkel Armaviayi chvertere. Ays masin tegekatsrel e Zvartnots Otanevakayani mamuli khartugar Gevork Abrahamyan-e. Նրա հավաստմամբ չվերթերի սպասարկումը վերականգնվել է, քանի որ ավիաընկերությունը փոխանցել է ևս 40 միլիոն դրամ։ Այսպիսով այժմ արդեն Արմավիայի պարտքը Զվարթնոցին կազմում է 3 միլիոն 160 հազար դոլար, սակայն ավիաընկերությունից խոստացել են, որ վաղը պարտքը կկազմի արդեն 3 միլիոն դոլար։ Հիշեցնենք, որ արդեն երկրորդ օրն է Զվարթնոցը դադարեցնում է Արմավիա ավիաընկերության չվերթերի սպասարկումը և վերականգնումը։ Հայաստանի իշխանությունները հաստատակամ են փետրվարին անցկացնել ազատ արդար ու ժողովրդավարական ընտրություններ, հաշվի առնելով մայիսին միջազգային դիտորդների ներկայացրած առաջարկները։ Այս մասին Բուխարեստում հայտարարել է նախագահ Սերժ Սարգսյանը Եվրոպական ժողովրդական կուսակցության համագումարում։ Իր ելույթում Սերժ Սարգսյանը հայտարարել է նաև, որ Հայաստանի իշխանությունները շոշափելի ֆինանսական աջակցության կարիք ունեն երկրում սկսված բարեփոխումները ավարտին հասցնելու համար։ Արգելի կոլեգաներ, մեր երկիրը պատրաստվում է հերթական նախագահական ընտրությունների։ Գարնանը Հայաստանում կայացած խորհրդարանական ընտրությունները միջազգային դիտորդների կողմից որակվեցին որպես լավագույն անկախության հռչակումից ի վեր։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հաստատակամ են գրանցված առաջընթացը դարձնելու հաստատուն միտում և առաջիկայում անցկացնելու ազատ, արդար, թափանցիկ և ժողովրդավարական նախագահական ընտրություններ։ Այդ նպատակով ձեռնարկվում են նախապատրաստական միջոցառումներ, հիմք ընդունելով ԵԱԿ-ի ժմիկ եզրակացություններն ու առաջարկությունները։ Ավելորդ եմ համարում նշել, որ այս անգամ ևս ակնկալում ենք միջազգային դիտորդների ակտիվ մասնակցություն։ Արգելի տիկնակ և պարոնայք, հարավային Կովկասի տարածաշրջանի անվտանգությունը եվրոպական անվտանգության անբաժանելի մասն է։ Մենք այլընտրանք չենք տեսնում փոխզիջումների հիման վրա ԵԱԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղ կարգավորման գործընթացին։ Վերջերս Եվրոպական Միության անդամ երկրի կողմից արտահանձնված մարդասպանին հերոսացնելով Ադրբեջանը մարտահրավերն է տես ոչ քաղաքակիրթ մարդկությանը ևս մեկ անգամ ապացուցեց, որ այլատացությունն այդ երկրի պաշտոնական քաղաքականությունն է և անմիջական սպառնալիք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության համար։ Արգելի գործընկերներ, ֆինանսատնտեսական ճգնաժամն լրջագույն սպառնալիք է ինչպես Եվրոպական Միության երկրների, այնպես էլ գործընկեր պետությունների համար։ Նման մասշտաբի ճգնաժամը հնարավոր չէ հաղթարել միայնակ։ ԵԺԿ այս տարվա գագաթաժողովի խորագիրը չափազանց արդիական է։ Այս մարտահրավերի պատասխանն է ավելի շատ Եվրոպան, պատասխանն է ավելի համախմբված Եվրոպան և ավելի ամուր հանձնարարությունը եվրոպական գաղափարներին ու համերաշխությանը։ Միայն նման Եվրոպան կարողանա հաղթահարել ներկա ֆինանսատնտեսական ճգնաժամը և նոր հնարավորություններ բացել մեր հասարակությունների բարեկեցության համար։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Բրյուսելում հոկտեմբերի 18-ին Եվրամիությունում նախաստորագրել են Հայաստանի և Եվրոպական Միության միջև մուտքի վիզաների դյուրացման և հետընդունման համաձայնագրերը։ Նախատեսվում է, որ նշված համաձայնագրերը կստորագրվեն 2012 թվականի դեկտեմբերին և վավերացման փուլ կմտնեն 2013 թվականի առաջին կեսին։ Արտգոստնախարարության հաղորդագրության համաձայն մուտքի վիզաների դյուրացման համաձայնագրով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար նախատեսվում են Շենգենյան գոտու երկրներ մուտքի վիզաներ ստանալու դյուրացված ընթացակարգեր։ Նախատեսվում է նվազեցնել Շենգենյան մուտքի արտոնագրի գինը դարձնելով 35 եվրո, ինչպես նաև այն դարձնել անվճար մի շարք կատեգորիաների քաղաքացիների, այդ թվում երեխաների ու թոշակառուների համար։ Հետընդունման համաձայնագրով կարգավորվելու է Եվրամիության և Հայաստանի տարածքում առանց թույլտվության բնակվող անձանց վերադարձի և հետընդունման ընթացակարգերը։
Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխտեղակալ Էրիկ Ռուբինն այսօր Երևանում ասել է, որ իր երկիրը բարձր է գնահատում գործընկերությունը Հայաստանի հետ։ Ռուբինն այդ մասին ասել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի հետ հանդիպման ժամանակ։ Նա հավելել է, որ երկկողմ համագործակցության ոլորտներն արագ տեմպերով ընդլայնվում են և կարևորել է երկխոսությունը քաղաքական, տնտեսական, պաշտպանական ոլորտներում։ Նալբանդյանը և Ռուբինը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացի վերջին զարգացումները։ Ամերիկացի դիվանագետն ասել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները բարձր է գնահատում հայկական կողմի կառուցողական դիրքորոշումը և Հայաստանի հանձնարարությունը հակամարտության կարգավորմանը հասնելու բացառապես բանակցային ճանապարհով։ Երևանում մեկնարկել է հայ-ամերիկյան տնտեսական հարցերով միջկառավարական հանձնաժողովի հերթական նիստը։ Օրակարգում ներառված են բիզնեսի խթանման համար առավել նպաստավոր միջավայրի ձևավորման ուղղված հարցեր, շեշտադրելով հարկային և մաքսային քաղաքականության, արդար և հավասար մրցակցության և մտավոր սեփականության իրավունքներին առնչվող խնդիրները, ինչպես նաև էներգետիկայի ոլորտում համագործակցության ուղղությունները, հայկական ատոմակայանի լիցենզիայի երկարաձգում և անվտանգության գծով աջակցություն, նոր ռեակտորներ դնելու առաջարկ, հիդրոէներգետիկա և էլեկտրաէներգիայի ստացման այլ ընտրանկային աղբյուրներ, ներգրավում տարածաշրջանային էներգետիկ ծրագրերում։ Մեծամորի ատոմային էլեկտրակայանի շահագործման ժամկետը 10 տարով երկարացվել է։ Երկարացումը նախատեսվել էր Հայաստանի էներգետիկայի նախարար Արմեն Մովսիսյանի և Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ջոն Հեֆերնի ստորագրած էներգետիկայի ոլորտում փոխմբռնման հուշագրում։ Դեսպանի խոսքով, եթե Հայաստանը մտադիր է շահագործման ժամկետը 2016 թվականից երկարացնել լրացուցիչ 10 տարով, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է դրա համար անհրաժեշտ ամբողջ տեխնիկական աջակցությունը ցուցաբերել։ Շահագործման ժամկետը երկարացնելու վերաբերյալ որոշումը հավելել է Մովսիսյանը, արդեն արձանագրված է կառավարության որոշմամբ։ Նման քայլն արվում է ելնելով այն նկատառումներից, որ ԱԷԿ-ի նոր էներգաբլոկի շինարարությունը կտևի 10 տարի։ Սիրիայի հարցով ՄԱԿ-ի և Արաբական պետությունների լիգայի բանագնաց Լահդար Բրահիմին Բեյրութում հայտարարել է, որ Սիրիայում արդեն 19 ամիս շարունակվող հակամարտությունը կարող է բորբոքել իրավիճակն ամբողջ տարածաշրջանում։ Բանագնացի խոսքերով սիրիական ճգնաժամը բավականին բարդ գործընթաց է, սակայն կա նվազագույն հնարավորություն խաղաղության հասնելու համար, ինչը կարող է հանգեցնել մշտական խաղաղության։ Լահդար Բրահիմին հայտնել է, որ պատրաստվում է այցելել Դամասկոս, սակայն ժամկետներ չի նշել։ Իսկ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ միայն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կարող է սահմանափակել այլ երկրներում ռուսական զենքի վաճառքը։ Մնացած բոլոր դեպքերում ոչ ոք չի կարող թելադրել Ռուսաստանին կամ որևէ այլ երկրի, թե ինչպես վաճառել և ում, հավելել է Պուտինը։ Ռուսաստանի նախագահի հայտարարությունը հնչել է այն բանից հետո, երբ պաշտոնական Մոսկվային կասկածեցին Սիրիայի նախագահ Բաշար Ասադին զենք մատակարարելու համար։ Հունաստանում կրկին անհանգիստ է, մինչ Աթեն բանակցություններ է վարում Եվրամիության, Արժույթի միջազգային հիմնադրամի և Եվրոպայի կենտրոնական բանկի հետ, որպիսի նոյեմբերին ստանա 31.5 միլիարդ եվրոյի չափով տնտեսական օգնության հերթական վարկաբաժինը, երկրում նոր գործադուլ է անցկացվել։ Հունաստանում համընդհանուր գործադուլ է, ակցիան կոչված է կատվածահար անելու երկրի կյանքը և կառավարությանը ցույց տալու խիստ խնայողության միջոցառումների անընդունելությունը։ Գործադուլը կազմակերպել են երկրի առաջատար արմիությունները, որոնք միավորում են մոտավորապես 2 միլիոն մարդու, այսինքն Հունաստանի աշխատուժի շուրջ կեսին։ Մասնավորապես նավահանգիստներից դուրս չեն եկել նավերը, Աթենքում խախտված է հասարակական տրանսպորտի երթևեկությունը, հիվանդանոցներում աշխատում են միայն արտակարգ ծառայությունները, փակ են պետական շատ հիմնարկներ ու խանութներ։ Սա վերջին մեկ տարվա ընթացքում արդեն 4-րդ մեկօրյա գործադուլն է Հունաստանում։ Աթենքում ծրագրված բողոքի երթերի արդյունքում արդեն տեղի են ունեցել բախումներ ցուցարարների և ոստիկանների միջև։ Հանկարկությունները հրահրել են մի խումբ երիտասարդներ, ովքեր հատուկ ճոկատայինների վրա հրակայուն խառնուրդով շշեր և քարեր են նետել։ Ի պատասխան ոստիկանությունը նրանց դեմ արցունքաբեր գազ է կիրառել։ Ձերբակալությունների մասին տեղեկությունները ճշտվում են ոստիկանության տվյալներով, Սինտագմայի շրջանում զանգվածային բողոքի ակցիային մասնակցել է մի քանի հազար մարդ։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Բրյուսելում իր աշխատանքներն է սկսել Եվրամիության երկրների ղեկավարների երկօրյա գագաթաժողովը։ Եվրամիության երկրների ղեկավարները փորձում են Եվրոյի ճգնաժամի հաղթահարման նոր ուղիներ գտնել։ Գագաթաժողովի հիմնական թեման Եվրագոտու ճգնաժամն է։ Օրակարգի գլխավոր հարցերից մեկը Եվրոպայի բանկային միության ստեղծումն է, որը կոչված է դառնալու Եվրոյի նկատմամբ վստահության վերականգնման հանգուցային մեխանիզմը։
Հանդիպման նախաշեմին Գերմանիան կոչ արել Եվրամիության անդամներին առավել սերտ խորհրդակցություններ անցկացնել բանկային միության ստեղծման հարցերի շուրջ։ Բրյուսելի բանակցությունների մասնակիցները ծրագրում են քննարկել նաև բանկային հսկողության հարցերը և խնդրարույց բանկերի ուղակի վերակապիտալացման մեխանիզմը։ Կագատաժողովի օրակարգի կարևորագույն կետերից մեկը կդառնա Եվրամիության տնտեսական ինտեգրացումն ուժեղացնելու վերաբերյալ Եվրախորհրդի նախագահի զեկույցը։ Փորձագետները նշում են, որ ի տարբերություն նախորդ հանդիպումների ներկայիս կագաթաժողովը տեղի է ունենում Եվրոպայի ֆոնդային շուկաներում տիրող հարաբերական հանգստության և Իսպանիայի ու Հունաստանի պարտային ճգնաժամի հետ կապված նվազ մտահոգության պայմաններում։ Կագաթաժողովի նախորդին Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը հայտարարել էր, որ Եվրագոտին մոտ է ճգնաժամից դուրս գալուն։ Ֆրանսիայի ղեկավարն ընդգծել էր, թե ինքնակնկալում է, որ հանդիպմանը կհաջողվի համաձայնության գալ առաջին փուլի շուրջ։ Եվրամիության երկրների ղեկավարների ներկայիս հանդիպումը թվով արդեն 4-րդն է այս տարում։ Նարա Մելքոնյան, Ազդարար։ Վերջում տեղի մեկնորություն։ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը Եվրամիության երիտասարդության շարժման մեջ ծրագրի շրջանակներում հոկտեմբերի 14-ից 21-ը Գյումրիում կանցկացնի «Ուրա դու կարող ես» միջազգային դասընթաց նվիրված կամավորությանը և երիտասարդների աշխատունակության բարձրացմանը։ Դասընթացի շրջանակներում ժուրնալիստների ասպարեզ ակումբում պատասխանատուները հոկտեմբերի 18-ին հրավիրված կլոր սեղանում քննարկել են հարցեր կապված կամավորության դերի ու նշանակության, ինչպես նաև այդ ճանապարհին հանդիպող խնդիրներ հետ։ Կազմակերպիչների թվում են Եվրոպական 13 երկրների ներկայացուցիչներ, Գյումրու զբաղվածության կենտրոնի տնորեն Ամալիա Ադամյանը, Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության տնորեն Անահիտ Մխոյանը, Բերլինարտ հյուրանոցի տնորեն Ալիկ Տերմինասյանը, բիզնես ոլորտի ներկայացուցիչ ակտիվ քաղաքացի Կարինե Մկրտչյանը։ Մենք նաև այլ ծրագրեր ունենք, որոնց մեջ ընդգրկում ենք մարդկանց։ Իհարկե, բայց խնդիրը մնում է մեծ, որովհետև այսօր մեր Հայաստանի երկիրը այդքան հնարավորություն չունի ավելի մեծ մասշտաբներով ծրագրեր իրականացնել, դրա համար մենք դիմում ենք նաև միջազգային կազմակերպությունների, օգտագործում ենք նաև այլ աղբյուրների ունեցած հնարավորություններ, որպեսզի կարողանանք խնդիրը լուծենք։ Փորձում ենք այն լավ ուսանողներին արդեն ավարտելուց հետո, որպեսզի իրենք վստահ լինեն, որ լավ սովորելը կարևոր էր, նաև ընդունել աշխատանքի, չնայած չունենալով այդ հնարավորությունը, որպեսզի նաև տանք խրախուսման, ինչ-որ մոտիվացիայի տան, որ լավ սովորողը հաստատ աշխատանք կգտնի։ Այսքանն էին Ազդարարի նորությունները։ Ամփոփ լուրերի կարող եք հետևել այցելելով www.ցայք.am ինտերնետային կայքից, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։